Անցան ամիսներ, եւ ես նորից այստեղ եմ։ Հիշում եք, մենք ընտրելու ենք Հայաստանի լավագույն 100 ուսանողներին, ովքեր կստանան իրենց 1 տարվա ուսման վարձը որպես պարգևատրում։ Ընտրություններն անցան, սահմանափակումները վերացան, եւ Կարապետյան հիմնադրամը շարունակում է իր աշխատանքը։ Ինչպես խոստացել էինք, մարզերում բնակվող 100 լավագույն ուսանողները կստանան պարգևատրում իրենց 1 տարվա ուսման վարձի չափով։ Հիմա ես կզանգեմ նրանցից մեկին։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անի ջան, դուք եք։ Այո, լսում եմ ձեզ։ Ձեզ Կարապետյան հիմնադրամից են անհանգստացնում։ Դուք ճանաչվել եք մեր կողմից ընտրված 100 լավագույն ուսանողներից մեկը։ Լուրջ եք ասում։ Այո, շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ շատ, շատ։ Սա լուրջ է, չէ՞, կատակ չի։ Այո, այո, կատակ չէ, այնպես որ պատրաստվեք, մենք շատ շուտով միջոցառում ենք անելու եւ ձեզ հրավիրելու ենք այնտեղ։ Ոյ, շնորհակալ եմ ձեզ շատ, շատ։ Իսկ ինչ որ ինֆորմացիա կամ բան պետք է հիմա ներկայացնեմ, թե ոնց։ Մենք ձեզ հետ կկապնվենք լրացուցիչ եւ կտեղեկացնենք։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի ուսանողներ, այսօր մենք հրապարակելու ենք 100 լավագույն ուսանողների ցանկը, իսկ շատ շուտով հրավիրելու ենք ձեզ մեր հանդիսավոր արարողությանը։ Եվ հիշեք, կրթությունը նորաձև չէ, կրթությունը պարտադիր է։